Բարև ձեզ։ Մենք հիմա գտնվում ենք Իվանյանում գտնվող օդանավակայանի մոտ, ռուս խաղապահների կենտրոնական տեղակայման վայրի գլխավոր մուտքի մոտ։ Մի քանի ժամով արգելափակել ենք նրանց ելքով մուտքը և սպասում ենք, որպեսզի նրանց կողմից ներկայանա ներկայացուցիչներ, որպեսզի մենք մեր հիմնական պահանջը ներկայացնենք, այն է ապահովել Արցախի խաղաղ բնակիչների խաղաղ և անվտանգ կյանքը։ Ցավոք սրտի սպասում ենք, որ ավելի շատ մեր քաղաքացիներից կներկայանան, բայց քիչ ենք, սակայն մնալու ենք այստեղ մի քանի ժամով, նրանց գլխավոր անցակետը մնալու է փակ, սրանով այս ակցիայով մենք ուզում ենք ցույց տալ, որ մենք անտարբեր չենք, մեր համակարգացիների կորստի հանդեպ և կիսում ենք նրանց ցավը և ասում ենք, որ նրանցից յուրաքանչյուր այդ մեր քաղաքացիների տեղ կարող էինք լինել ես։ Ինչպես գիտեք, երեք օր առաջ Ադրբեջանի Ձվեյսայի արցունքում մեր երեք համակարգացիներ ենթարկվեցին սպանության, նրանց երեխաները մնացին առանց ծնողների։ Հիմա ես որպես Արցախի քաղաքացի մտածում եմ, որ կարող է հաջորդը ես լինեմ, կարող է հաջորդը իմ երեխաները առանց հայրը մնան։ Սա է մեր ակցիայի նպատակը, ասելու ռուս խաղապահներին, որ կատարեք ձեր նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության բոլոր կետերը։ Եթե չեք կարողանում կատարել, կան այլ խաղապահ ուժեր, միջազգային խաղապահ ուժեր, եթե չեք կարողանում, իրանք կան, դիմեք նրանց, թող գան, կատարեն, ապահովեն խաղաղությունը։ Բայց այս դեպքում դուք եք այստեղ, դուք պետք է ապահովեք մեր անվտանգությունը, որովհետև դուք եք դա մեզ խոստացել։ Եթե ժամանակ ունեք, եթե ցանկություն ունեք, ոչ թե ցանկություն, սա ես հույս էի պահում, որ շատ մարդիկ այստեղ կլինեն, բայց ցավոք սրտի շատ քիչ ենք, խնդրում եմ միացեք, եկեք այստեղ, մենք դեռ մի քանի ժամ այստեղ ենք լինելու, մի քանի ժամ անցակետը չենք բացելու, չենք թողելու ոչ մի տեղաշարժ լինի ռուս խաղապահների կողմից։ Ավելի լավ է անել այսքանը, քան թե լռել։ Այս լռության հետևանքն է, որ 3 տարվա ընթացքում արդեն ունենք այսքան զոհեր խաղաղ բնակիչների շրջանում։